Ողջունում եմ ձեզ, հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, լրատվական ռադիոն եք լսում կամ դիտում եք մեզ մուլտիմեդիա հարթակներում, սկսում ենք թարմուղեղով հաղորդում առաջին խոսափողի մոտ, հյուրընկալել եմ ուսանողի տան համահիմնադիր եւ գաղափարի հեղինակ Մայր Մկրտչյանին, իսկ երկրորդ խոսափողի մոտ, ինչպես միշտ, Մոնիկա Մամյանն է աշխատելու, ողջունում եմ ձեզ, Մհեր։ Ողջույն, Մոնիկա ջան։ Շնորհակալ եմ, որ ստացվեց վերջապես եւ դուք մեր տաղավարում եք։ Սեպտեմբերն է մոտենում, ուսանողները կրկին վերադառնում են քաղաք եւ այդ իմաստով ես ուզում էի, որ մենք անպայման զրուցենք ուսանողի տան մասին, քանի որ շատերը տեղյակ են, բայց շատերն էլ տեղյակ չեն ինչ է ուսանողի տունը։ Ես կուզեմ, որ դուք մեզ նախ պատմեք, թե գաղափարը ինչպես առաջացավ, ինչպես հիմքերը դրվեցին այս ամենի եւ հետևաբար արդեն անցնենք մյուս հարցերին։ Շատ լավ, շնորհակալություն հյուրընկալելու համար։ Նախ ասեմ, որ գաղափարը ստեղծվել է 2019 թվականից։ Մոտ 2 տարի վերանորոգման աշխատանքներ են կարել, որից հետո 2021 թվականի սեպտեմբերի 1-ից սկսել ենք աշխատել։ Արդեն 2 տարի, այսինքն 2021 թվականից աշխատել, հա, 19-ին գաղափարը տնվել է, սկսել ենք վերանորոգման աշխատանքները, արդեն 2021 թվականից սկսել ենք նաև մեր բացել ենք մեր դռները։ Գաղափարը նրանում նա, որ այսօր բուհերից լիքը երիտասարդներ, ավելի շուտ մարզերից լիքը երիտասարդներ գալիս են բուհերում սովորելու, ու բախվում են շատ խնդիրների, որոնցից է առաջնային կացանի խնդիրը ու նաև ոչ ֆորմալ կրթության խնդիրը։ Դե մենք բոլորս է գիտենք, որ բուհերում այսօր, նույն շատ բուհերում ավելի շատ խնդիր կա ուսման, նաև որտեվ շատ դասախոսներ պատշաճ ուսում չեն տալիս, ծրագրեր կա, որ արդեն հնացել է, այսինքն խնդիրները գնալով շատանում են, չեմ ասում, որ կան մասնագիտություններ, որ երեխեք արդեն ընդունում են, որ բուհել չեն ուզում ընդունվեն։ Վերջ այդ խնդիրներով սենց հանդերց ոչ ֆորմալի մասը շատ կարևոր է լինում ուսանողների համար, մանավանդ այս տարում, որ կյանքը արդեն գնալով ավելի թվային է դառնում, ու տենց ոնց որ ուսանողի տունը ոնց որ երկու խնդիր է լուծում միաժամանակ՝ ոչ ֆորմալ կրթության մասը եւ նաեւ կեցության մասը։ Իսկ ուսանողը ընդունվելով համալսարան նաեւ դիմում է ուսանողի տուն, մեր 3 փուլային քննությունն է անցնում, որից հետո հնարավորություն ունենում արդեն ապրի ուսանողի տանը եւ նաեւ ուսում ստանա ուսանողի տանը։ Մեր ջան, ոչ ֆորմալ կրթություն, որ ասում եք, ինչ հասկանալ դրանով, այսինքն ինչ հարվում է դիմաստով։ Տեսեք, մենք օրինակ ինչ ենք անում, ուսանողը ընդունվելով մեզ մոտ, մենք բուհի կրթության չենք խանգարում, նաեւ օգնում ենք մնացած իր ազատ ժամերին, կազմակերպում ենք տարբեր տեսակի դասընթացներ, մասնակցում են, հենց կազմակերպում են շատ ժամանակ իրենք, որով նաև փորձ են ձեռք բերում, հրավիրում ենք խոսնակների, տարբեր մենթորների և նաև բիզնեսի ղեկավարների, հաջողության հասած մարդկանց, ովքեր իրենց փորձով կիսվում են երիտասարդների հետ, տեղում շփվելով, պատմելով իրենց հաջողությունները, նաև ինչու՞ չէ, նաև իրենց անհաջողությունների մասին։ Ձախողման պատմությունները հաճախ ավելի մոտիվացնող են լինում առաջվա և ավելի պիտանի են լինում, այո։ Հետո երիտասարդների հետ նաև արշավներ ենք անում հայրենաճանաչության միտված, որ գնում ենք տարբեր մարզեր, գյուղական համայնքներ, բանկեր, ու նաև սկսում են իրենք ճանաչել, հա, երկիրը ավելի այլ տեսանկյունից, որ բոլորի մոտ կա կարծրատիպ, երբ որ մարզից են լինում, որ իրենց գյուղն է, մոտիկ քաղաքն է ու Երևանն է, հա, այսինքն Հայաստանի հետ քանի եզրափակվում է, այլ հակառակը նենց ենք անում, որ այսօր մեր այդ արած աշխատանքի արդյունքում այսօր հասել ենք այն կետին, որ մարզում ապրող երիտասարդը, ավելի շատ երիտասարդներ ունենք, որ դեռ Երևան չի հասցրել լինի, կամ անցել է ուղղակի Երևանում, բայց Հայաստանի մնացած բոլոր մարզերում արդեն եղել է ու շրջագայում է, քանի որ այս ծրագրի շրջանակներում սկսել ենք միջոցառումների շարք, որով մի գյուղական համայնքում իրականացնում ենք միջոցառում ու համախմբում ենք հարակից համայնքի երիտասարդներին, կամ դա հենց հզոր միտքն է, այո, հզոր միտքի շրջանակներում ենք անում, ու ոնց որ սենց է, հա, ուսանողի տունը հզոր միտքի ծրագիրն է,
ամենամեծ ծրագիրն այս պահին, որը հզոր մտքի կողմից իրականացվել է, եւ հզոր մտքի շրջանակներում ոչ թե ցանց ենք ձևավորել երիտասարդների, ու մենք աշխատում ենք հենց քյուղական համայնքների երիտասարդների ակտիվացման վրա, ու ստեղծում ենք, փորձում ենք ստեղծենք երիտասարդական կենտրոններ, բոլոր գյուղերում ստեղծում ենք երիտասարդական թիմեր, որոնցից սկսում ենք աշխատել օնլայն տիրույթում, այսինքն երիտասարդներին հավաքում ենք, փորձում ենք վեբինարների, տարբեր հանդիպումների, մենթորների ենք խնդրում, վերցնում են իրենց թիմերը, սկսում են աշխատել, որ երեխեքը սկսեն կրթվել հենց արդեն փոքր տարիքից, մինչև բուհ գալը։ Ունենք արդյունքներ, որ երեխեքը արդեն իրենց գյուղում առանց բուհում սովորելու, օրինակ 15-16 տարեկան հասակում կազմակերպում են 150-200 հոգանոց միջոցառումներ իրենց համայնքում, ու միջոցառմանը մասնակցում են Հայաստանի բոլոր մարզերի, Ջավախքից են գալիս երեխեքը, Արցախից, ու իրար հետ ծանոթանում են, կիրառում են, չեմ ասում, որ շատերը ցանցի օնլայն ցանցի միջոցով իրար հետ ենքան շփվել, բայց իրար չեն տեսել, տենց օֆլայն միջոցառումների ժամանակ տեստում եւ նաեւ ոնց որ տենց առերես ծանոթանում են եւ սկսում են ընկերություն անել։ Այս կրթության ձևը, որ դուք մշակել եք եւ իրականացնում եք, արդյոք հետագայում, երբ ուսանողները գնում են համալսարան, ակնհայտ արդյունք է նկատվում, որ ավելի լավ են ինտեգրվում, ավելի հեշտ են ընկալում մնացած բաները եւ հեշտանում է ավելի գործը։ Ես մի հատ լավ բան կասեմ, որ մենք երեխեքին սովորեցնում ենք սովորել։ Ահա։ Դա ամենակարևոր հմտությունն է, որ այսօր մարդ պետք է ունենա։ Շատ ժամանակ գյուղական համայնքում կամ հենց Երևանում էլ դպրոցում չեն սովորեցնում սովորել։ Խոսքս նրա մասին է, որ մարդ ինքնուրույն սովորի, ու մենք սովորեցնում ենք ինքնակրթություն, այսինքն նաև չէ, այդքան ինքնակրթություն չէ, ինչքան որ երբ որ քեզ չեն տալիս, դու վերցնես, էլի պահանջես եւ նաեւ վերցնես, ու դրանից երբ որ մարդը այդ ունակություն ունենում է ու գնում է բու, ինքը ավելի լավ է սովորում, ինքը գիտակցում է, որ ինքը բուհին վճարում է, որ բուհի իրեն ուսում տա ու պահանջում է, եւ պահանջից բացի նաեւ երբ որ բուհը տալիս է, ինքը վերցնում է, հա, որտեվ շատ երեխեք չեն գիտակցում, դասից թեկուզ փախնում են, դասի չեն գնում, ինչ որ բաներ են անում, բուհին զուգահեռ գնում են ինչ որ մի տեղ աշխատելու, չնայած շատերը ստիպված են աշխատում, բայց ու ուսումը կիսատ են թողում, վերջում են մի հատ դիպլոմը վերցնում, տենց տան տունը դնում են, ու ոնց որ մեր շրջապատում բոլորի դիպլոմները տենց տանը դրած է, ու էդի եկել է հենց դրանից, որ իրանք չեն գիտակցել, որ գումարը տալիս են ոչ թե դիպլոմի համար, այլ ուսման համար։ Ու հիմա տենց այդ երեխեք, ովքեր այդ նախա կրթական ծրագրերին մասնակցում են եւ հետագայում բուհ են գնում, ավելի գնահատում են ուսումը ու հասկանում են դա իրանց պետք է թե չէ, եւ այն երեխեք, ովքեր մեր հետ են արդեն առաջի կուրսում, երբ որ իրենց մասնակցությունը սխալ են ընտրած եղել, մեր ծրագրերին մասնակցելով գիտակցում են ինչն է իրենց ավելի հարազատ, այդ ժամանակ լինում է, որ առաջի կուրսից իրենց ծրագիրը արդեն փոխում են, այսինքն կուրսը փոխում են, ուրիշ տեղ են սկսում սովորել, քանի որ գիտակցում են իրենց մասնակցությունը սխալ են ընտրել, այսինքն կարանգանք են մտքին, որ մեր ծրագրերին երիտասարդների մասնակցելով նաև հասկանում են իրենք ինչ մասնակցություն են ուզում ընտրեն, այսինքն միայն կեցության եւ ոչ ֆորմալ կրթության հարց չի լուծվում, դե հա, բնական է, կողքից այլ հարցեր եւս, աշխատանքը շատ ծավալուն է, մեծ է, թիմն էլ է շատ մեծ։ Ինչ ինչ թվականակ ասեք թիմի համար, քանի հոգի են թիմը, ես պայն մոտ 30 հոգի է, ընդհանուր մեր ցանցն է, որ կարող է երեխեքը լինեն մեջը, 300 են հաստում արդեն, ու բայց իրականում ավելի շատ են, հա, որտեղ մեր երեխեքից յուրաքանչյուրն ունի իր գյուղում, իր համայնքում մի թիմ, որում կարող ընդգրկված լինի 10-15 երեխա, այսինքն ընդհանուր թիվը շատ մեծ է։ Այստեղ կարևոր փաստ է այդ, որ ընդգծեցի, որ երեխեքը փոքր տարիքում եւ որոշում են ինչ պետք է իրանք դառնան կամ ինչ մասնակցություն պետք է ստանան, դա ընդդրում են մոտակա իրենց ծանոթի, բարեկամի, հարևանի խորհրդով ու հորդորով, կամ ում իրանք տեսել են, որ հաջողությանը հասել, իրական չինքը դա ուզում է թե չէ։
Այսօր ոնց կամ էլ ընտանիքի հին ավանդույթներով գեների շարունակությամբ հազվադեպ է պատերի ունենում, օրինակ բժիշկեն պիտի բժիշկ դառնա, այո, դա արդեն ոնց որ տենց քչացել է այդ բանը, տենդենցիան ստվում է, հիմա նաև խնդիր կա, որ երեխեքը գալիս են Երևան ու մնում են Երևանում, չեն ուզում հետ գնան, դա էլ է մեծ խնդիր, որ մարզերը գնալով դատարկվում են, դա միշտ է եղել, բայց տոկոսայինով հիմա ավելի շատ է ու նաև երկրից են գնում։ Դուք փորձում եք այդ կողմից էլ ինչ-որ լուծումներ գտնել։ Ուսանողի տունն ու հզորը հենց նաև այդ շղթանա փորձում կոտրել, որտեղ երբ որ երեխեքի մեջ արժեքներ ես դնում երկրի հանդեպ պատասխանատվության, չգիտեմ, ազգային երկպարենք շուշուտ երեխեքին սովորեցնում և այդ պարում համայնքի հանդեպ պատասխանատվության, համայնքի համար ինչ-որ բան անելու ցանկությունը առաջանում երիտասարդների մեջ, արդեն կապվում են համայնքի հետ և մինչ մեր ծրագրին մասնակցել, եթե մտածում էին, որ պետք անպայման գնան երկրից, որ մի հաջողության հասնեն, արդեն հասկանում են, որ երկրում է կարելի է հասնել, այսօր կյանքը թվային է, շատ հնարավորություններ կա, որ կարան հենց իրենց համայնքում էլ անգամ համակարգչով մեծ կամպանիաներ մտնեն աշխատանքի ու նորմալ գումար վաստակեն։ Մհեր, բոլոր բուհերի համար եք դուք այսպես ես ծրագիր իրականացնում, այսինքն սահմանափակումներ չկան, թե որ բուհում է սովորում ուսանողը, թե տարանջատումներ կան։ Իրականում ստե մի հատ սենց բան ունենք, որ բուհը ուղղակի շարժառիթ է, որ մենք այդ երեխուն վերցնում ենք, այսինքն որ բուհում է սովորում ընդհանրապես էական չի, քանի որ մենք ուզում ենք համայնք զարգացնենք մարզային, այս պահին իհարկե Երևանի երիտասարդների վրա էլ ենք աշխատում, հիմա ավելի մեծ թափով ենք սկսելու աշխատել շուտով, եթե մենք մտածում ենք համայնք զարգացնելու մասին ու երիտասարդը գալիս է Երևան ինչ-որ բուհ սովորելու համար, մենք Երևանում սկսում ենք իր հետ աշխատել, տարբեր ծրագրերի մասնակցել, սեմինարներ ենք իր համար կազմակերպում և լիքը շատ ուրիշ հետաքրքիր ծրագրեր, իսկ այնական չէ, թե ինքը որ բուհում է սովորում, էլի կարևորը շարժառիթ է բուհը հանդիսացի, ինքը եկել է Երևան, մենք էլ իր հետ սկսել ենք աշխատել, հա, այս պահին որ մենք ամեն շաբաթ-կիրակի մարզեր ենք գնում տարբեր համայնքներ երեխեքի հետ հանդիպման ու շատ դժվար է, որ միևնույն ժամանակ կարողանաս մի քանի մարզ այցելես, մի քանի համայնք, դրա համար շատ հեշտ է լինում, երբ որ արդեն բոլորը մեկա եկել են Երևան սովորելու, քանի որ ապրելու են Երևանում մոտակա մի քանի տարին, մենք իրանց հետ սկսենք աշխատել իրենց գյուղերի զարգացման վրա, իրենց գյուղերում ապրող երիտասարդների զարգացման վրա, որի շնորհիվ կունենանք արդյունքներ, մեկա ինքը 3-4 տարի ապրելու է Երևանում, ու հենց գաղափարն ուսանողի տան տենց ա ստեղծվել, որ մեկ արդեն երիտասարդները գալիս են, ու եթե մենք ուզում ենք համայնք զարգացնենք, համարում ենք յուրաքանչյուր երիտասարդի իր գյուղի ներկայացուցիչը մեզ մոտ, ու իր հետ սկսում ենք աշխատել իր գյուղի երիտասարդների ակտիվացման ու զարգացման վրա, որի արդյունքում գյուղում սկսում են միգուցե հյուրատներ բացվել, երիտասարդական կենտրոններ բացվել, արշավախմբեր են սկսում գնալ, մեծ միջոցառումներ ա լինում, տոներ են սկսում վերականգնել, գյուղում մշակույթը ավելի շատ է սկսում զարգանալ, գյուղացիները սկսում են իրար հանդեպ ավելի մտնոլորտը, ու մի խոսքով գյուղում փոխվում է, որի արդյունքում հետագայում նաև այն ծնողը, որ մտածում էր պետք անպայման գյուղից տեղափոխվի, որ իր երեխան ինչ-որ բան սովորի, բան հասկանում է, որ գյուղում էլ կարա իր երեխան լիքը բան սովորի, ու այդ մտորումները, որ պետք է գյուղից անպայման գնանք, սկսում է փոխվել, իսկ նպաստում ենք այս պահին, որ գյուղից մարդիկ դուրս չգան ու անպայման տեղափոխվեն այլ երկիր, որ ինչ-որ մի բանի հասնեն կամ մեծ քաղաքներ, այլ նաև փորձում ենք այգեգործության կամ անասնապահության կամ թեկուզ թվային ինչ-որ գիտելիքներ տալով ստեղծենք երեխեքի մոտ ցանկություն մասնագիտությունների, որոնք այսօր արդի է, ու հենց տանը նստած գյուղում կան այդ երեխան աշխատել, օրինակ Կանադայում կամ Ռուսաստանում կամ այլ երկրում, որ նորմալ գումար աշխատի հենց տունը համակարգչով, ու ունենք արդեն փոքր արդյունքներ, որ երեխեքին սովորեցրել ենք օրինակ գրաֆիկ դիզայն կամ նման ինչ-որ մասնագիտություն, ու արդ երկրում ինչ-որ մերելի հայրենակցի մոտ, թեկուզ ոչ բարձր աշխատավարձով, արդեն ընդունվել են աշխատանքի, ու իրենք դեռ հլը բուխ չեն եկել սովորելու։ Հրաշալի է։ Ուսանողի տան և հզոր մտքի հետևում բավականին մեծ գաղափարներ կան փաստորեն, որի մասին շատերը կարծում եմ չգիտեին։ Դուք նշեցիք, որ 3 փուլով է լինում մինչ ուսանողի տուն գալը, փուլային քննություն է։
Nu, tens cândiciun în casum, băt, adică cândiciun ce avem reșut, ident arăt imasin harța zruite. Nici ce n-arem, nici ce fima. Ierec pulnel harța zruit? Ce, nu sensa, arăci pulă online harța terticuneng, vorbim de care sunt ropele ras numele micinu. Băieți, tu ai scăzut link, vor să ajungă în clin, mă vreau încă ce în linu, mă ident ochi nu mai ești vor mecele ras neluz. Ինչ հարցեր ա պարուն ակում, եթե... Ինչ էրին մասնակցե, ինչ-որ հարցի շուրջ ոնց են մտածում, սենց իրավիճակում ոնց կվարվեն, անթանուր տենց, ինչ-որ հարցեր ա, ու հետո հասկացանք, որ պետք ա երկրորդը լինի անպայման տեղում, որ գա երեխեն ու մենակ նստի լրացնի, և հարցերը մի քիչ ավելի խորն են, իրավիճակները ինքը ոնց ընդունի այդ իրավիճակը, ոնց կպա իրան իր իրավիճակում, երբ ինչ արել, տենց չեմ ուզենա բացեմ ուղղակի ինչ արել չի գրված, բայց մոտավոր տենց, եթե երկու փուլը հաղթահարում են ուսանողները, որտեղ ուսանողներ կան հենց գաղափար ինչի համար եկել սովորելու, ինչ ա իր համար երկիրը, հայրենիքը եւ այլն, պատասխանում են շատ հակիր, լակոնիկ կամ հենց պատասխաններ են տալի, որի արդյունքում հասկանում ենք, որ այն ուժն ու ռեսուրսը, որ այս փուլում պետք է դնենք երիտասարդի վրա, որ ինքը սկսի ինչ-որ ծրագրեր անել, այս փուլում չենք կարող իրան դիտարկենք, հա։ Online դիտույթում կարանք դիտարկենք ինքը մասնակցի մեր կազմակերպած վեբինարների դասընթացների, որը քանակապես խնդիր չունի, բայց այնտեղ, որտեղ մենք ունենք օրինակ 28 տեղ այս պահին ընդունելության ու ամեն մի երեխան կարևոր է, որ շատ ճիշտ ընտրենք, որ իրենց պետք է սարքենք առաջնորդ ու ինքը իր համայնքում մեծ փոփոխություններ պետք է տանի, մենք ուզում ենք այն մաքսիմալ չսխալվենք այս փուլում, որտեվ ընտրության փուլը ամենակարևորներից է, որտեվ հետո մեր արած հսկայական աշխատանքը ջուրը կընկնի, եթե ընտրած լինենք ոչ ճիշտ երիտասարդի, ով չի ուզենալու հետագայում աշխատի կամ շատ ժամանակ հանդիպում են, որ երեխեք ուզում են պրոստ իրենց անձնային աճը զարգացնեն ու չեն ուզում ոնց որ սևեռվեն նաև համայնքի երիտասարդների վրա, էլի դրա համար շատ կարևոր է այդ ընտրության փուլը, և եթե երկրորդն էլ է անցնում, հրավիրում ենք երրորդ փուլին, որտեղ հանձնաժողով ենք կազմել տենց ընկերներով, ովքեր գաղափարը կիսում են, ու իրենց հետ արդեն տեղում նստում ենք հարցազրույցի երիտասարդի հետ, ու տեղում ինչ-որ հարցեր քննարկելով, ապագան իրար հետ պատկերացնելով, տենց արդեն հասկանում ենք ուսանողը կարող ընդունվի մեր մոտ, թե չէ։ Հիմա 28 ուսանողի եք ընդունում։ Վստահ կարող եք ասել, որ 28-ն էլ կարող են ինչ-որ բան փոխել իրենց համայնքում, այսինքն չափանիշներին համապատասխանում են, ինչպես որ ընտրել եք։ Եթե անկեղծ ասեմ, այսօր դպրոցից դուրս եկած երեխեքի, նու լավ ասեմ, որ այնտեղ կրթություն շատ վատ են տալիս այս պահին, կրթական համակարգը շատ վատ վիճակում է գտնվում Հայաստանի Հանրապետությունում, ու ոչ մեկ չի զբաղվում դրանով խորքային, տենց նոր ինչ-որ բաներ փորձում են անեն բան, կողքից կան կառույցներ, որ փորձում են օգնել դպրոցներին կամ բան, բայց 21-րդ դարին համապատասխան իրավիճակում չենք գտնվում ընդհանրապես, թե տեխնիկապես և թե դասատուները չեն կարողանում այդ համապատասխան գիտելիքները տան երեխեքին, չեմ ասում դասատուներից շատերը չունեն հաջողության պատմություն, որով կարող կիսվեն երեխեքի հետ, դի խորքային հարցը չեմ ուզում այս պայն անդրադառնամ, բայց այդ վիճակից երեխուն վերցնել, հասկանալ, որ ինքը ունի այդ հնարավորությունը պոտենցիալ ինչ-որ բան անելու, շատ բարդ փուլ է դա, որովհետև երեխեն գալիս է նույն պատ, երկու երեխեն նույն պատասխանը կարան տան, բայց մի հարցի շուրջ այլ տեսակետ ունենա, ու դու դրանից պետք է հասկանաս, որ ինքը ունի այդ իր մեջ այդ հմտությունները բավարարականաչափ, որ ինքը կարնա այդ մեծ աշխատանքի իր վրա վերցնի ու անի, ու շատ լավ է, որ արդեն մենք էլ լավ մեծ փորձ ունենք, ու կարողանում ենք ճիշտ երեխեքի ընտրել, ու իրանցից սկսենք աշխատել, ու ունենք նաև հաջողություններ համայնքներում էլ։ Իսկ ընդլայնվելու ցանկություն կա այս պահին։ Ընդլայնվելու ցանկություն միշտ կա, բոլոր մեր ծրագրերում կա, հեռանկարային պատկերացնում ենք, որ պետք է բացվի նաև այլ քաղաքներում նույնպես, օրինակ հավանականություն կա, որ կարող Ստեփանակերտում բացվի, հա, ասենք Իջևանում, չգիտեմ, տենց տարբեր տեղերում մտածում ենք Գյումրիում, որտեղ բայց աշխատանք այս պահին այդ ուղությամբ կա։ Այս պահին աշխատանք
ծրագրային մասի վրա ենք աշխատում, որ հետագայում ավելի հեշտ լինի, բայց այս պահին կոնկրետ աշխատանք չենք տանում, երևի կարող ենս լինի հենց երկրորդ էլի Երևանում բացվի, որտեղ Երևանում խնդիր ավելի մեծ այս պահին, բայց հիմա աշխարհը շատ արագ է փոխվում ու մարտահրավերները տարբեր տեղերից տարբեր ձև փոխվում են ու տարվա մեջ լիքը բան է փոխվում Հայաստանում։ Հիմա օրինակ այս տարի տեսանք դիմորդների քանակը 50%-ով նվազել էր մոտավոր, այսինքն չգիտեմ, եթե կար 20,000 դիմորդի պահանջ, չգիտեմ, 7,000 էր օրինակ ընդունվել բան, այսինքն շատ տենդենս ահավորելի չէ, դա գալիս է բուհերի հանդեպ ունեցած հավատից էլի, երևի երիտասարդների մոտ, նաև շատ ժամանակ ասում են, որ ոչ ֆորմալը շատացել է, համար ֆորմալին չէ, հարվածում է ֆորմալին ինչ-որ չափով, դե ինձ թվում է, եթե ֆորմալը իր տեղում մնա, ոչ ֆորմալը չի կարող ակելի տենց խնդիրներ ստեղծի, դա նշանակում է, որ ֆորմալը հենց իր տեղում չի եղել, դրա համար էլ խնդիրը չի լուծվել, հա, դե հա 4 տարին երկար ժամանակա, որ ուսմանը տրամադրես եւ վերջում արդյունքը պետք է շատ լուրջ լինի, էլի որ երեխեքը իթմը 6-ամիս մեծ դաս ընթացի, գնում սկսում ավելի լավ մասնագետ են դառնում, դե լավը չեմ կարող ասեմ, հիմքային գիտելիք չեն ստանում, էլի տենց շատ մակերեսորեն կարող ստանան ֆորմալ, ոչ ֆորմալով, բայց գնում են մի հատ դաս ընթացի, ասած դες մի 6-ամիս, 7-ամիս, վերջում գնում են արդեն սկսում են 200-300 դրամ աշխատել, միջներ բուհը սովորած ուսանողը դուրս է գալիս ու գործ չի կամ գտնի իրեն։ Դրա համար, չեմ ասում, դասընթացներ կա այսօր, որ կարող է մի փոքր վճարես իրենց գնաս, վերջում իրենք անգամ քեզ աշխատանքի տեղավորեն, հա, ինչ-որ տեղ։ Խոսքը դա չի գնում իրավաբանության կամ բժշկության կամ նման մասնագիտությունների մասին, որ ամբողջովին պետք է բուհով կրթությունը ստանաս, այլ մնացածի մասին, որ օրինակ պրոստը տենց չեմ ուզենա խոսքով ինչ-որ ամբիոնի վարիչների նեղացնեմ, անուններ չտամ, բայց տեղեր կա, որ հին ծրագրով, ասենք մի քանի տարի առաջվա հաստատած ծրագրով, հիմա երեխեքին ուսում են տալիս, բայց այսօր արդեն 2022 թվականն է ու պետք է ամեն ինչը փոխվի, էլի։ Տեղեր կա, որ սմարթֆոնները նոր դուրս եկել, այդ վաղ ծրագիր են հաստատել, հիմա արդեն մի քանի անգամ փոխվել է ամեն ինչ ու հլնդեղ էլի հին մեթոդներով են անցնում, էլի, դրա համար ինձ թվում է լավ փոփոխությունների կարիք ունի, էլի, բուհեսպային։ Հուսանք այդ կողմից աշխատանք կտարվի։ Մեր դուք խոսեցիք պետության մասին ուսանողների պատկերացումներից, որ դուք շատ եք կարևորում, թե ինչ պատկերացումներ ունեն պատասխանատվության մասին։ Այո, պատասխանատվության նաև։ Հետաքրքիր է, ինչպես են վերաբերում այդ ամենին, եթե դուք շփվում եք այդ ուսանողների հետ, իրենց պատկերացումները, նպատակները, պատասխանատվության աստիճանը։ Ես կարամ ասեմ, որ եթե այն ժամանակ կարող ուսանողներից մեկը մեզ խապելով անդունվե, որ ինքը չի ուզում երկրից գնա կամ բան, հիմա հաստատ չի ուզում երկրից գնա, ու այն կետին են հասե, որ եթե պատկերացնենք մենք ունենք 300 անդամ, որից 200-ը շատ գաղափարին կպած են, իրենք իրենցով ամեն մեկը մի 4 հոգու ամենաքիչը սարքելա իրեն գաղափարակից, որ այդ 4-ն էլ չեն ուզում հաստատ երկրից գնան, ուզում են ստեղծեն լավ երկիր իրենց համար, ու եթե 4-ն էլ լավ գաղափարին կպնեն, որը մի որոշ ժամանակ հետո կլինի, մի 4-ն էլ 4 հոգու կասեն, այսինքն ասես ոնց որ ինքը շղթայական ասես գնալով մեծանում է ու ունենք այսօր արդյունքներ ու լավ չափելի է նաև, որտեվ այն երեխեքի հետ որ շփվում ենք հարցերի միջոցով, երբ որ հասկանում ենք, որ հնարավորություն ունի գնա, հիմա հասկանում ենք, որ այդ երեխեն մնացած բոլորին ասում է, որ էսի մեր երկիրն է, մենք պետք է սարքենք, շենացնենք, պահենք, պահպանենք, ու նաև ինչ-որ ծրագրեր է մտածում, ոնց անի, մտածում են երեխեքը ոնց սփյուռքի հետ կապեր ձեռք բերեն, ու արդեն ունենք տենց փոքր քայլեր արած, որ սփյուռքի երեխեքին կապենք մեր երեխեքի հետ։ Այս վերջի շրջանում 3 ճամբար ենք կազմակերպել ուսանողի տանը, որտեղ հյուրընկալել էինք մարզերի, Արցախի, Ջավախքի երեխեքին նույնպես, իսկ երեխեքին բերել էինք, իրենց հետ տարբեր ծրագրեր էինք անում, ճամբարները միտված էին մասնագիտության կողմնորոշմանը, այսինքն երեխեքին բերել էինք, օգնում էինք, որպեսզի ճիշտ մասնագիտություն ընտրեն, որի արդյունքում ցենց շատ էինք շփվում հետները, որտեղ այդ երեխեքից յուրաքանչյուրը եկել էր հեռու մարզից, շատերը կան Երևանում չէին եղել։
Վերջին ճամբարին 10 երեխա նաև Արցախից երեք է։ Ճամբարներից երկուսը արել ենք STEM ուղղվածությամբ, որտեղ մի հատ մեծ խնդրի ենք հասել, որ երեխեքը չեն ուզում քիմիայի, ֆիզիկայի, կենսաբանության գծով գնան, քանի որ երեխու մեջ սեր է լինում ֆիզիկա դեպի օրինակ, որ ուզում է տենց սովորել, սա կողից ասում է դա քեզ ապագա չի, մի դարի։ Դե վարձատրությունը, եթե նայում են աշխատողների, ասենք ուսուցիչների այդ ոլորտում, արդեն խնդիր է առաջանում։ Դե հա, մի գուցե, բայց մինչև դրան հասնելը մեկ ասում է գնա ծրագրավորող դարի։ Իհարկե մենք էլ ենք շատ ուրախ, որ այդ ծրագրավորողները շատ լինեն, որտեվ նաև իրենք նպաստում են երկրում մեծ գումարներ գալիս երկիր, նաև կյանքը հիմա հասել այդ կետին, որ մենք այդ աշխարհում պետք է ինչ-որ չափով նաև կարողանանք դիրք զբաղեցնենք, բայց այդ չմոռանանք էլի ֆիզիկայի, կենսաբանության կամ քիմիայի կարևորությունը, որ մեր երեխեքը դասատու չեն ունենալու դպրոցում, որ սովորեն ֆիզիկայի դասատու չեն ունենալու, բայց մենք այդ երեխին բերեցինք ու ծանոթացրեցինք գիտնականների հետ, տարբեր ովքեր աշխատում են տարբեր ոլորտներում, նաև դասավանդում են շատ տեղերում, հա, ու իրանք տեսան, որ ապման չի, որ դու մենակ դպրոցում աշխատես, կարաս դու լիքը մեզ ծրագրերում լինես ու ժամեր հատկացնես դպրոցում երեխեքին նաև ինչ-որ բաներ սովորեցնելու վրա, ու նաև խոսեցինք աշխատավարձներից, որ բավականաչափ բարձր կարողանում են ստանան այսօր գիտնականները գումար, ու լիքը բան երեխի մոտ փոխվավ, ինչքն փոխվեց, բայց դա մեծամասշտաբ չէր, 90 երեխու ենք մենք կարացել ճամբար, 90 երեխու համար ենք ճամբար արել 7 օր, բայց ինչքան երեխեք կան, որ այսօր մենք իրանց չենք հասել դեռ, իրանք մեր մասին չգիտեն, ինչքան երեխա սխալ մասնագիտություն ընտրում, բայց բառից բուն իմաստով մեր հետ շփող երեխեքի շատերը առաջի կուրսից հետո իրենց մանը փոխում են մասնագիտությունը։ Մհեր, քանի որ մեր հաղորդումը ավարտին է մոտենում, ես ուզում եմ, որ դուք ասեք, թե այս պահին ինչի կարիք ունի ուսանողի տունը, ինչպես կարող են օրինակ ձեզ կողքից աջակցել, որպեսզի ավելի ընդլայնվեք, ավելի կարողանաք այդ կապը ստեղծել համայնքի երիտասարդության հետ, ինչ այս պահին պետք։ Այս պահին մենք ծրագրով աշխատում ենք, ու որ ավելի առարկայական ասեմ, ունենք շատ գաղափարակից մարդկանց կարիք, որ գան երիտասարդների հետ շփվեն, իրենց փորձով կիսվեն, անհատ ուղղակի։ Շատ կարևոր է, որ երեխեքը նաև ինչ-որ տեղեր այցելեն, մեծ կազմակերպություններ կամ փոքր, որտեղ տեսնեն պատմությունը, հիմնադիրները պատմեն դրա պատմությունը և դրական, և բացասական տեսանկյունից։ Սփյուռքի հետ ենք ուզում երեխեքին շատ կապենք, որ Սփյուռքին ընդ ասեցի չավարտեցի, բայց ճամբարին բերել ենք նաև 3 երեխա Սփյուռքից, ովքեր ծանոթացան ու մեր ստեղ երեխեքի հետ ու նաև ընկերացան իրար շատ, հիմա այդ դրա պահանջը նաև ուսանողի տանը կա, որ Սփյուռքի հետ սկսենք կապել, որտեղ Սփյուռքում ծնված ու մեծացած երեխան, ում պապիկն էլ այնտեղ եղել, արդեն հայ ոնց որ չմեծանա, կապ չունենա Հայաստանի հետ, ու գնալով դա նշանակում է մենք Սփյուռքն եկա կորցնենք մեր, մենք նաև աշխատանք ենք տանում, որ Սփյուռքը վերականգնենք, այսինքն երեխեքին ինչ-որ ծրագրով բերենք ստեղ, մեր երեխեքի հետ ծանոթացնենք, փորձենք նենց անենք, որ իրար հետ ընկերանան և կապ պահեն, և ինչու՞ չէ նաև տանենք Հայաստանը տարբեր տեղեր ու մեր ամրոցներն ու վանքերը ցույց տանք։ Ուսանողի տան նաև ունի փոքր տեխնիկական խնդիրներ, հա, օրինակ հիմա ուզում ենք, որ մեր երիտասարդներին, ովքեր մարտերից են եկել, յուրաքանչյուրի մեկ նոթբուք նվիրենք, որ իրենց առօրյա օգտագործում, հիմա ունենք, բայց ընդհանուր օգտագործմանը, այսինքն այդ խնդիրն ենք նաև ուզում լուծենք, ու ընդհանուր ունենք ֆոնդ, որին տարբեր կազմակերպությունները հնարավորություն են ունենում իրենց աջակցություն ունենան, հա, ընդհանուր ոնց որ ֆոնդին գումար տան, որով կամ անդամավճարներ դուրս կգան ուսանողների վրից, ովքեր ինչ-որ բաներ ավելի շատ կանեն, կամ միգուցե ուսանողներին նաև կրթա թոշակ որպես տենց հատկացնենք։ Շնորհակալ եմ, շատ հետաքրքիր էր։ Հարգելի ռադիո լսողներ և ռադիո դիտողներ, հիշեցնեմ, որ Թարմ ուղեղովն էր մեր եթերում, իմ զրուցակիցներ ուսանողի տան համահիմնադիր Մհեր Մկրտչյանը, իսկ տաղավարում Մոնիկա Մամյանն էր աշխատում։ Այսօր այսքանը, կարող եք դիմել ուսանողի տան հիմնադիրներին, կապ հաստատել և փորձել աջակցել նաև և դառնալ ուսանողի տան անդամ։ Հաջողություն։